Ամեն մի նոտայում նա է, նա, իմը, միակս։ Տարիներ շարունակ ամեն մի ստեղծագործության մուսսաս նա է եղել, այս մեկն էլ բացառություն չէ։ Մեր կյանքը այստեղ է, ծանոթությունից մինչև ընկերություն, բաժանումից մինչև հանդիպում, վերջնական միություն հին աստվածների քաղաքում։ Ռաֆայել Մնացականյան։Ողջույն Ռաֆայել, շատ ուրախ եմ, որ այսօր դու մեր դիմանկար հաղորդման հյուրն ես և հյուրընկալել ես մեր տաղավար։ Շատ շնորհակալ եմ նախ որակյալ հաղորդման համար, զրույցում ձեր հետ ասացի հարգելի Նարինե, որ եթերում կարևոր է տեսնել հաղորդում, որտեղ առանց ամպա գորգոր թայթլների, առանց հոլիվուդյան գլխապտույտ օփենինգ ծրագրերի հանգիստ տնական գողտրիկ ինչ-որտեղ զրույց է, ու շատ ուրախ եմ մասնիկը դառնալու, շնորհակալ եմ։ Շատ լավ ասացիր, տնական անկեղծ, այսպես ասած, զրույց։ Ես էլ եմ ուրախ, որովհետև ես շատ հպարտանում եմ ու ուրախանում եմ, որ տեսնում եմ այդ ձեր նման երիտասարդ տղաները կամ աղջիկները կարողանում են այստեղ շատ գեղեցիկ, նաև ինչու ոչ, հետաքրքիր զրույցներ անցկացնել, այ հենց օրինակ քո առավոտյան բարելույս ծրագրով, այնպես որ շնորհավորում եմ։ Այ դու քո բավականին երիտասարդ տարիքում հասցրել ես տարբեր մասնագիտություններով կրթություն ստանալ, բառից բուն իմաստով կրթություն, որ բժիշկ ես, դա իմացել եմ, հետո պատահաբար հասկացա, տեսա, որ նաև հեռուստա լրագրող ես, բայց այս վերջերս ինձ համար շատ մեծ բացահայտում էր, որովհետև չէի իմանում, որ դու նաև կոմպոզիտոր ստեղծագործող ես, բայց սկսենք սկզբից, այ բժիշկ ես, այսինքն ունես պրոֆեսիոնալ բժշկական ակադեմիական կրթություն, կարմիր դիպլոմով ավարտած, բայց երբևիցե չես զբաղվել բժշկությամբ։ Զբաղվել եմ բժշկությամբ, դե ուրեմն դու սկսիր։ Սա շատ երկար պատմություն է, չգիտեմ ինչքանով կբավականացնի եթերաշան, բայց հնարավորինս սեղմ փորձեմ պատմել։ Նախ ես բժիշկների ընտանիքից եմ սերում, այսինքն հայրս, պապս բժիշկներ են, եթե չեմ սխալվում, էլի բժիշկներ կան ցեղում, համենայն դեպս հայրական կողմից, ու երբ որ ավարտում էի դպրոցը, անգամ հարցական, որևէ հարց ու պատասխան չկար, որ ես պետք է բժշկական կրթություն ստանամ և լինեմ բժիշկ, անգամ նեղ մասնագիտական ուղղվածությունը ստոմատոլոգիան էր ընտրված, որ ես պետք է զբաղվեմ ստոմատոլոգիայով, և անգամ այստեղ կարելի ասել ինձ չէին հարցնում, այո թե ոչ, ու մեծ հաշվով ես իմ լուր համաձայնությունը տալիս էի այդ ամենին։ Երբ որ եկավ ժամանակը, ես ընդունվեցի համալսարան, գերազանց առաջադիմությամբ սովորում էի, միջալուս դպրոցը ևս գերազանց առաջադիմությամբ եմ ավարտել, 15 տարեկանում ես ուսանող էի։ Այո, ես 15 տարեկանում ուսանող էի ու գերազանց առաջադիմությամբ ավարտեցի, ստացա բաղձալի համենայն դեպս դիպլոմը, ու ոչ միայն կարմիր դիպլոմով ավարտեցի եմ առաջին կրթությունը բժշկի որակավորմամբ, այլ նաև ստացա կրթության միջազգային ակադեմիայի լավագույն շրջանավարտ տիտղոսը, որը մի հոգու են տալիս ակադեմիական տարի։ Եվ այդ երջանիկներից մեկը ես էի, չի կարելի ասել ես չէի սիրում, որովհետև չես կարող չսիրել և գերազանց սովորել, դա հնարավոր չէ։ Ամեն դեպքում բժշկություն մասնագիտությունը ինձ համար առաքելություն է, բժիշկը առաքելություն ունեցող մեկն է, և չես կարող պարզապես լավ սովորել և դառնալ բժիշկ, եթե դու չես տեսնում քեզ մեջ այդ առաջնորդին, ով գալիս է բժշկելու, և կարծեմ մանկավարժները այդպիսին, չես կարող լավ սովորել և դառնալ մանկավարժ, դա պետք է ներկուստ ինչ-որ բան լինի, հա։ Այդ ժամանակ դասատու ես դառնում, ոչ թե մանկավարժ։ Այո, այո, դրա համար երբ որ ավարտեցի այդ բոլոր վկայականները, դիպլոմները տարա պապիկիս մոտ, և այդ օրը ես լավ հիշում եմ, դա հունիսի 30-ն էր 2011 թվականի, ասացի հիմա ես ազատ եմ,
Միշտա, մուկիչ դա այդքան գեղեցիկ բան չստացվեց, բայց ամեն դեպքում ես իմ խոստման տերը եղա, որտեղ ես խոստացել էի ծնողներից։ Այսինքն այդ մասնագիտությունը դու ստացել ես հանուն քո ծնողների, որտեղ… Ինչ որտեղ այո, երբեք չեմ տեսել ինձ, թեպետ աշխատել եմ, մոտ տարի ու կես աշխատել եմ, բոլոր իմ հաճախորդները շատ գոհ էին, ես էլ էի գոհ իմ կատարած աշխատանքից, բայց ամեն դեպքում ինձ համար ձանձրալի էր, որովհետև գրեթե ամեն օր նույն բանով էի զբաղվում։ Դու քանի որ հոգով ստեղծագործ մարդ ես եղել։ Այո։ Հա, հասկանալի է։ Ես ինձ ցկտում էր դեպի թատրոնը, դեպի էկրանը, դեպի ռադիոն, որը պաշտում է մինչև օրս։ Մի խոսքով ինձ տանում է դա։ Որտեղ ռադիոն ամիշ խորհրդավոր է, չէ՞։ Դու այնտեղ չես տեսնում, ուղղակի լսում ես, եւ ես էլ եմ հիշում, ու ես փորձում էի միշտ գուշակել, այ ինչ տեսակի կլինի այս մարդը, որ խոսում է, ասենք իր ձայնի տեմբրից կամ իր արտասանությունից կամ իր թեմայից, ես միշտ որոշում մտածում էի, գուշակում էի, թե ինչ տեսակ կլինի, այո, ռադիոն ամիշ ավելի խորհրդավոր է։ Այո, համաձայն եմ իրոք։ Այդպես բժշկական իմ կարելի ասել կարիերան ավարտվեց ու հիմա հարգելով բժիշկներին, ովքեր աշխատում են, դրա համար ինձ թույլ չեմ տալիս ասել ես բժիշկ եմ, ես ասում եմ ես բժշկական կրթություն ունեմ։ Բժիշկ չեմ, ունեմ բժշկական կրթություն։ Ահա։ Սա այսպես, հետագայում երբ որ անցանք ձեր քո հաջորդ գործնեության, երբ որ սովորում է 3-րդ կուրսում Անահիտ Մազմանյանը, ով իմ կյանքում շատ ճակատագրական դեր է խաղացել ու խաղում, ու ողջույններս եմ ուղում, եթե նա դիտում է մեզ։ Մի օր քաղաքում էի, եթե չեմ սխալվում, հանրապետության հրապարակով էի անցնում, զանգարեց հրախուսիս, ասում է՝ մի հատ քո հայրանունը ասես։ Ասում եմ՝ ինչի՞ համար։ Մի հատ քո հայրանունը ասա։ Ահա։ Լավ, ասեցի եւ այլն, բան ու։ Ինչ է պատահել, ընկեր Մազմանյան։ Ինձ մինչև հիմա ասում է՝ այ երեխա։ Այ երեխա։ Ես պետք է գործերը քեզ ստիպեմ, որ դու տաս, դու պետք է թատերական կրթություն ստանաս, դու պետք է ռեժիսուրայով զբաղվես, դու չես կարող չզբաղվել։ Դու չես անցնի, էլի քո կյանքով ապրի, կանցնես, հետո ինչ շնորհակալություն կհայտնես։ Իսկ ինքը որտեղ էր տեսեք քո մեջ այդ ընդունակությունները։ Ինքը նախ ասեմ, որ համագործակցում էինք, ես թեպետ բժշկական գծով էի, բայց մենք համագործակցում էինք տարբեր բնագավառներում ու հանդիպել էինք մի խոսքով, շատ ջերմ հարաբերությունների մեջ էինք, այո, շատ ջերմ հարաբերությունների մեջ էինք իր հետ։ Այդտեղ ֆիլմ էի սիրողական նկարում, ինքը ինձ օգնում էր, մի խոսքով շատ ջերմ հարաբերությունների մեջ եմ շատ։ Փորձեցինք, ասմունքեցի, պատրաստեցի էտյուդ, ասմունքում էի, ճշտանցին կրթությունը ռուսական է, ես Շեքսպիրի սոնետն էի 66-րդ ընտրել, ռուսերենով ասմունքեցի, այդ ֆիլմից դրվագներ մրցույթի համար ցույց տվեցինք, էտյուդ Լեոնիդ Ենգիբարյանի Անձրևանոցն էի պատրաստել, հեղինակային որոշ գործեր էր պետք, դա էլ ներկայացեցի, միջավայրից որոշ բաներ ես օրել եմ վերել ինձ հետ, մի խոսքով այդպես, ու միակ պետ պատվերով տեղը ես եմ անցել։ Ու ես անպայման ուզում եմ, քանի որ ձայնագրվում է, եթեր է, ես ասեմ, որ որևէ միջնորդություն չի եղել, որովհետև ինքը հանձնաժողովում չկար։ Այո, եւ ես բժիշկների ընտանիքից եմ։ Մի խոսքով։ Բժիշկները չեն միջնորդ։ Դա էս, ոչ էս շատ երկար է, դրա մասին չեմ ուզում պատմեմ։ Երբ որ տեղ էի սովորում, տեղի 3-րդ կուրսում, հերոստատեսության ռադիոյի ակադեմիա գործերս տվեցի, որտեղ ուզում էի լրագրության։ Այսինքն դու ընդունվեցիր Գեղարվեստի ինստիտուտ։ Նայեք, ռեժիսուրան, էստրադային եւ ջազային արվեստի պետական քոլեջի ռեժիսուրա բաժինը Անահիտ Մազմանյանի ֆակուլտետը։ Հետո Համլետ Ղուշյանի հեռուստատեսության եւ ռադիոյի ակադեմիան լրագրություն բաժինը։ Դրան զուգահեռ Կանադա ինֆորմատիզացիայի ակադեմիայի հեռուստատեսության ռադիոյի մասնագիտական կուրսերին եմ մասնակցել, դա էլ եմ ավարտել։ Ու հետո տեղափոխվել եմ արդեն Միացյալ Նահանգներ, Utah Valley University, այստեղ եմ ուսումը սկսել եմ ESL պրոգրամով, անգլերեն լեզու պետք էր սովորել, ուսումնասիրել եմ political science, մի խոսքով իսկ կրթական համակարգը ինձ միշտ ուղեկցել, դրա համար ուզում կարճ կապեմ, որտեղ սա եթե դրանից բավականին 7000 տարիքում բավականին մեծ կենսագրություն է ստեղծել։ Եթե ասեմ, որ կիսատ թողեցի Ռոբերտ Ամիրխանյանի ֆակուլտետը, կոնցերտմեյստերական, դա էլ ուրիշ էտապ կլինի, դրա համար ուզում եմ հնարավորինս ծեղմ փակենք այս կրթական թեման, որովհետև շատերը անգամ թերահավատորեն են մոտենում, ապացուցելու ոչինչ չունեմ։ Դե իհարկե, բնականաբար, փաստորեն դրան հետ զուգահեռ նաև
որպես երաժիշտ, որպես ստեղծագործող։ Հա, բայց ոչ բարձրակարգ կրթությամբ։ Ես կարծում եմ տաղանդավոր մարդու համար կրթությունը պետք է այնքանով, որքանով, որ երևի թե ճիշտ նոտայագրի կամ ներկայացնի։ Ամեն դեպքում այո, եթե իսկ դու միջև երաժշտական կրթություն ունես, մինչև կոնսերվատորիա ընդունվել ես, երաժշտական կրթություն ունեիր գնա։ Ոչ, ոչ, նվագում եմ, նվագում եմ, դաշնամուր նվագում եմ 3-4 ամիս դպրոց գնացել եմ, բայց այդ կանոնի հարվածների, մատների հաստրած հարվածների արդյունքում, բայց տանը միշտ եղել է դաշնամուր, միշտ նվագել եմ ու լսողությունս բավական ինձ օգնել է այդ հարցում։ Իսկ ինչ է առիթ պատճառ հանդիսացա, որ հայտնվեցիր այստեղ Միացյալ Նահանգներում։ Գիտեք ինչ, հրավեր պաշտոն էի զբաղեցնում Հայաստանում կրթության միջազգային ակադեմիայի մշակութային խորհրդի նախագահն էի, ղեկավարում էի առաջին ուսանողական ռադիոն, բավականին հենց լուրջ գործերի մեջ էի, անսպասելի հրավեր եկավ, որ ցանկանում ես փորձիր Utah Valley University։ Ինչու ոչ, ինչու ոչ, անսպասելի, շատ անսպասելի, երբեք մտքովս անգամ չէր անցնի, ես մտադրություն չունեի ու մինչև հիմա ինձ էստեղ պահում է մենակ իմ աշխատանքը, բացարձակ որևէ հետաքրքրություն չունեմ, շատ մոխրագույն է ինձ համար Միացյալ Նահանգները, զարմանում եմ արդիկ, ովքեր որ ամեն ինչը թողնում են գալիս են այստեղ, միգուցե ինչ-որ բան կա, ես չեմ հասկանում, ես իմ տեսանկյունից եմ, այդտեղ ես ձեզ ընկերակից եմ, հա, իմ տեսակ ինձ համար շատ էլիտար, այդ բառը չեմ սիրում, բայց էլիտար խոպան եմ համարում Միացյալ Նահանգները, որտեղ պետք է գաս, փոխվաս, աշխատես, հնարավորությունը կա, հանգիստ քո համար քո կյանքը դասավորես, բայց երբեք չմոռանաս ինքդ քեզ, ինքնությունդ, արմատներդ, որը հաճախ ստեղ տեսնում եմ ու արտահայտություններ եմ լսում, որ ինձ համար ուղղակի անընդունելի է, անընդունելի է։ Ամեն դեպքում։ Ցավալի։ Այո, հայտնվեցի այստեղ, սովորեցի ու իմ գնալուց ավարտելուց ուսումս երևի մեկ շաբաթ առաջ, այստեղ պետք է անպայման շնորհակալությունս հայտնեմ Վարդան Գևորգյանին, Վարդան և Սիրանուշ Գևորգյանները, Վարդան Գևորգյանին, ու միջնորդությամբ ինձ զանգահարեցին մեր US Armenia հեռուստաընկերությունից, ուրբաթ օր էր դա, հոկտեմբերի 10-ը, և ասացին, ուրբաթ օրը երեկոյան զանգարցին, ասացին, երկու շաբթերը դու եթերի ես, համաձայն ես։ Ես աշխատում եմ Երևանում հեռուստատեսում, ռադիոյում, այսինքն այնտեղ գիտեին, այնպես չէր, որ ես ինքնույս սենց հայտնվեցի եթերում, և ես այն մարդկանցից եմ, որ միշտ այո, այո, եկեք փորձենք, չէ, հիմա կա, ես ամենը կա, ու ես Յուտայից մեքենայով գալիս եմ, ամենը թողում եմ այնտեղ, այնտեղ տուն, այնտեղ 2.5 տարի այնտեղ ապրել եմ, վերջը, մի խոսքով այսպիսի պատմություն շատ հետաքրքիր էր, ու հայտնվեցի այստեղ, ու արդեն 2 տարից ավելի այստեղ եմ, մոտ 2 տարի լավ, մեկ ամսից կլինի կլոր 2 տարի։ 2 տարի։ Կարողացել ես ինքդ քեզ գտնել, թե դեռ փնտրտուկների մեջ ես։ Սա շատ բարդ հարց է, Արգելին, Արինե, շատ ինչ ասել է գտնել քեզ։ Զբաղվում եմ իմ մասնագիտությամբ։ Ահա։ Դա փաստ է։ Սիրում եմ իմ աշխատանքը, դա փաստ է։ Հանդիսատեսը հեռուստադիտողը կարծես թե ինձ է սիրում, արձագանքներից եմ ենթադրում։ Դա էլ ես էլ իրանց եմ հարգում, սիրում։ Գտել եմ ինձ, չեմ կարող ասել, կարծում եմ իմ տարիքը դեռ այն տարիքը չի, որ ասեմ, այ ես գտել եմ ինձ։ Ես կարծում եմ դեռ կյանքը այնքան անակնկալներ է մատուցելու, որ հիմա անկարծ ասեմ գտել եմ ինձ, հետո 10 տարի հետո ասեմ։ Միշտ կարելի է գտնել, որովհետև ամեն ժամանակում դու ինչ-որ բան ես հայտնաբերում, և ամեն ժամանակում կյանքիդ քարտեզի ուղղությունը փոխվում է այս կողմ և այն կողմ։ Դա երկար ճանապարհ է, որ դեռ պետք է անցնես։ Դրա համար ապրենք, տեսնենք։ Իսկ մտադրություն ունես մնալու, թե կյանքը ինչպես… Վերադարձել եմ… Բոլորովին վերջ ես։ Բոլորովին վերջ ես։ Գնացի, տեսա, հասկացա, անձնական կյանքս վերջնականապես հանգուցալուցվեց, կարելի ասել։ Տեսնենք, ես կարծում եմ, որ շատ հավանական է, որ չմնամ, որովհետև շատ լուրջ աշխատանքի են ինձ հրավիրում Հայաստանում, այդ հարցի շուրջ էին քննարկում անգամ, բայց կյանքը ցույց կտա, չեմ սիրում հայտարարություններ անել, կյանքը ցույց կտա։
Ռաֆայելը բավականին երիտասարդ տարիքին ստացել է մի շարք ակադեմիական կրթություն՝ տարբեր մասնագիտությունների գծով։ Բայց իրեն գտել է որպես հեռուստալրագրող, որի հետ զուգահեռ նաև ստեղծագործում է որպես երաժիշտ, կոմպոզիտոր և բանաստեղծություն ներկա։ Խոսենք քո ամենա հոգեհարազատ կարծում եմ զբաղմունքից, դա զբաղմունք է, ապրելակերպ է, դա օդ է, չգիտեմ, քո երաժշտությունից։ Այո։ Նայ, որ տարիքից է սկսել ստեղծագործել, ինչեր է ստեղծագործում, դրանք երաժշտական կատարումներ են, երգեր են, սիմֆոնիաներ են, բոլորը, ինչ նշեցիք, կան էստրադային երգեր, կան սիմֆոնիկ օրկեստրի համար գործեր, կան այս վերջերս Հոլիվուդի ֆիլմերից մեկի համար, դեռ չեմ կարող բարձրաձայնել որ ֆիլմի համար, բայց աշխատանք կա, որոշ բաներ դուք լսել եք անգամ այդ երաժշտությունից։ Մեկ այլ համագործակցություն դարձել ամերիկյան շուկայում իմ լավ ընկերոջ հետ, Ջուլի Բաբայանի հետ համագործակցություն էր Օֆելիա կոչվող վիդեոյի շուրջ, մյուզիկ կլիպ էր դա, բայց հիմնված իրական փաստերի վրա, բավարարական, և երբ որ նա պատմեց սյուժեն, հատուկ գրվել է այդ ոճի համար երաժշտությունը, միջազգ վերջերս երիտասարդ ստեղծագործողների կողմից առաջին տեղը զբաղեցրեց, գրամպրին ստացավ այդ աշխատությունը, երաժշտությունը, կլիպը ամբողջը իրար հետ, ուստի դա եւս կարելի ասել ձեռքբերում է։ Ունեմ երգեր, որոնք հնչում են եթերում, շատերը միգուցե լսում են, չգիտեմ, որ ես եմ հեղինակը այդ գործերի, միգուցե եւ Հայաստանը երգը, որը պաշտպանության նախարարության պատվոգրի է արժանացել, հաճախ պետական միջոցառումների ժամանակ հնչում է, նաև սեպտեմբերի 21-ի շուրջ Հայաստան կրթության միջազգային ակադեմիայի օրհներգի հեղինակն եմ, բոլոր պաշտոնական արարողությունների ժամանակ հնչում է այդ երգը, միջալուս թույլ տվեք, ողջունեմ բոլորին իմ հարազատ համալսարանի, Հայբուսակ համալսարանի և ողջ կրթության միջազգային ակադեմիայի կոլեկտիվին։ Մի խոսքով երաժշտության, մանկական անգամ երկրի Դարիթայի համար գործեր ունեմ, որը եւս հնչում է։ Մի խոսքով տարբեր է ստեղծագործությունը։ Այ ինչպես եք ստեղծագործում եւ որ պահն է ձեզ ավելի շատ հաճույք պատճառում, երբ որ դա պատվիրված գործ է, երբ որ ինքնուս է գալիս, աշխատանքային պրոցեսն է ձեզ հաճույք պատճառում, թե երբ արդեն դա ավարտվում է։ Ասեմ, որ պատվեր բառը մի քիչ բարդ է ընկալել, երբ որ ասում են, այ այս վերջերս հարսանիքի հետ կապված դիմեցին, այ հենց այսպես մի բան եղավ օրեր առաջ, ամուսնական զույգ ասում է, այ մեր մասին երկրի, գիտեք ինչ, այ կարելի է գրել լավ պատմվածք, միգուցե կարելի է գրել լավ ինչ-որ բանաստեղծություն անգամ, բայց երաժշտություն և երգ գրել համեն դեպս ինձ մոտ չի ստացվում, կան մարդիկ, ովքեր շատ լավ ստացվում է, ուրախ եմ, բայց ես չեմ կարող, որովհետև իմ մեջով պետք է անցնի այդ ինֆորմացիան, ես պետք է զգամ իրանց պատմությունը, պետք է լսեմ իրանց երաժշտությունը, ես պետք է տեսնեմ գույնը, ես պետք է տեսնեմ ակորդը, ինքը, չգիտեմ, ինքը լա մինորի մեջ է, թե սի, չգիտեմ, այո, նա ձեզ համար նոտաները գույներ ունեն, իհարկե անշուշտ ունեն, ու հետաքրքիր այն է, որ իմ բոլոր ճնշող մեծամասնությունը ստեղծագործություններից ռե մինորի մեջ է։ Ինչ գույն է ձեր ռե մինորը։ Իմ ռե մինորը սև է։ Իմ սիրած գույնը, բայց թաղցի այդ բացարձակ կապչունը, ես շատ եմ սիրում սև գույնը։ Ուրախ սևն է։ Այո, ուրախ սև է, ու ես շատ եմ սիրում սև գույնը ու բացարձակ թաղցի այդ կապչունը։ Դուք այսօր ձեր սևը շատ լավ համադրել եք մանուշակա գույնի հետ, որը որ ձեզ շատ սազմում է, շատ էլեգանտ տեսք ունեք։ Այդպես։ Այդպես, բայց հիմնականում տողեր, բարեր սիրում եմ, տեսեք, ես գիտեմ, որ դուք նկարում եք եւ նկարների ուղեկցությամբ ենք նստած, ես սիրում եմ նկարել բարերով։ Ես որոշ ստեղծագործություն բերել եմ, անպայման կցիտեմ, ամենասիրելին գրելն է։ Երաժշտությունն էլ է սիրելիների ժանրից, բայց հիմնականում ստեղծագործելն է արձակ չափածո ժանրին։ Ո՞նց նաև գրում ես։ Այո, ես գիրք եմ շուտով լույս տեսնելու, կոչվում է Հայի ամերիկյան օրագիրը։ Եվ այնտեղ մտեղ մեմուարներ են, ամեն քայլին այնպիսի պատմություններ են տեղի ունեն, որ ես անպայման գրի եմ առնում, այսինքն ոչ մի հորինացին
բան չկա։ 100% ճշմարտություն է, վերջերս մի պատմություն պատմեմ, դա ամբողջ մի դրամա է, կարելի ասել, դարձել ընկերներիցս մեկը Շվեցարիա էր գնացել, եւ շվեցարական շոկոլադը գիտեք ամբողջ աշխարհով հայտնի է, եւ խնդրեցի ասի ինչ կլինի, խնդրեմ ինձ շոկոլադ կբերես, բերել է շոկոլադ եւ շատ ուրախ դեմքով պարզվեց ստիկերս է բերել, հասկանու՞մ եք, այսինքն դա պատմություն է։ Այո, սա պատմություն է։ Այս վերջերս էլի դեպք տեղի ունեցավ, այսինքն քո պատմությունները փոքր նովելներ են, էլի։ Բայց ոչ միայն, ունեմ նաև ռոմանտիկ ժանրը, եթե թույլ տաք, ես բացեմ իմ ներկապնակը բարեբունի իմաստով, օրինակ ես վերջերս հուլիսի 23-ին եմ գրել իմ ապագա կնոջն է ուղված։ Ահա, օ, արդեն հայտնվել է ձեր սրտի տիրուհին։ Ես շուտով ամուսնանալու եմ, ես նշանված եմ արդեն եւ։ Շնորհակալ եմ։ Դու կլինես Արեգակը անսկիզ պանվերջ տիեզերքում։ Իսկ ես ահա այն միայնակը, ով լուր կհանգչի քո գրկում։ Եղիր հավերժ իմ տիեզերքը անբացահայտ տրված մթին, իսկ ես ճամփորդ դեպի եզերքը սիրող սրտի տուղեցրին։ Դու կլինես կյանքիս մի շողը, իմ փերին անզուգական, իսկ ես քո սիրտ պատսպարող կյանքի տասպետը պատվական։ Դու կլինես իմ անցյալը վաղվա օրը ու ներկան, իսկ ես անտուն այն մոլորյալը սրտում գտած քո կացարան։ Ու փարվում են քո վարսերը, կապույտ, անամփ, երկնքին ջինջ, համադրելով կյանքն ու սերը, մթից թողնում գրեթե ոչինչ։ Մեր միասին ապրած օրերը դեռ տարիներ պիտի դառնան, իսկ անցյալի անդեմ ստվերները ոչ եղել են, ոչ էլ կան։ Դու կլինես սկզբնախպյուրը, իսկ ես առու, լանջից ի վար, ու դառնալով դրախտի հյուրը ես քեզ, դու ինձ ու մենք իրաշ։ Օ, բրավո։ Ա, եւ շատ ջերմ էր եւ շատ հուզիչ։ Հուսամ, շնորհակալ եմ շատ։ Ու շատ մեծ էր։ Այս ժանրի մեջ եմ փորձում լինել, բայց նաեւ հոդվածներ, քաղաքական վերլուծություններ, որոնք զինված մարդկանց ուղում են դեպի ինձ, բայց ես սիրում եմ ասել այն, ինչ մտածում եմ, ու միշտ չէ, որ իմ կարծիքը համընկնում է։ Ցավոք, եթերում, իմ առավոտյան եթերում չեմ կարող ասել հաճախ այն, ինչ մտածում եմ, որտեղ սա վերջ-վերջո եթեր է, երբ որ կլինեմ տանը, այ կասեմ այն, ինչ մտածում եմ, բայց եթերում չես կարող ասել ու մեծ հաշվով չի էլ կարելի։ Ոստի հաճախ Facebook-յան պատեջերն են ու թերթեր ամսագրերն են զոհը դառնում իմ մտքերի։ Քո ըմբոստ հողը։ Ըմբոստ, այո, շատ բոլորի մասով։ Արտակինից երբեք չես ասի, որ դու ըմբոստ ես, բայց ես հասկացա, որ դու նաև լավ ըմբոստ ես։ Միշտ փորձում նայել իրերին այլ անկյունից ու հոսանքին հակառակ սիրում եմ լինել, սիրում։ Ինչքանով է ստացվում։ Ռաֆայել, այ դու հիմա խոսում ես, ես ուզում մտքիս մեջ այսպիսի մի հարց եկա, այ ի՞նչ բան է քեզ համար ժամանակը եւ դու ո՞նց ես կարողանում արժեքավորել դա, որովհետեւ մենք մի ժամանակի մեջ ենք։ Այո։ Բոլոր անցած ժամանակը գա եւ եկող ժամանակը դա ներկա է։ Դուք ժամանակի մասին էլի ունեմ գրած։ Ուհ։ Մեր ժամանակ կյանքի չափման միավոր։ Ուհ։ Վարքյան, րոպե, միավոր, գլորվում է ամեն օր, տանում իր հետ հուշեր, ճնճում հոգուս փշեր, ժամանակ մեր միակ պատիժ, թեկուս մեկն էլ ապրել է ճիշտ, միևնույնն է պատժում է միշտ։ Ասում է, հեյ, անցորդ, ժամանակից ես փախչում։ Տեսնում եմ, այն քեզ վրա թողել է իր հետքը, ու թե անգամ մեկի խելքը հասներ այն գագաթնակետին, որ մի պահ կանգնաստեր այս ամպետքին, ասա, ի՞նչ կլիներ այդ ժամ։ Կլիներ աշխարհն այսքան դաժան, կլիներ վախ գետ մի բանից։ Գիտեմ մի բան, որ մարդիկ կախված ժամանակից ժամանակի զոհը կդառնան։ Թե ժամանակից ես փախչում հանկարծ, ինչու է ժամացույցը ձեռքիդ կապած։ Ինչու այն քեզ հետաքրքրում, չէ՞ որ մենք նրանով ենք ապրում ու չփորձես այն անտեսել, այլապես վտանգը չի տա իրեն սпасել։ Գիտես, կցանկանայի ամեն բան կանգնացնել ու ամեն ինչ սկսել նորից, բայց չեմ հիշում, թե որտեղից եմ սկսել ժամանակս հաշվել։ Կարող է արդյոք մեկն ինձ օգնել գտնել ակունքը, գտնել սկիզբը ժամանակի։ Ժամանակը ես եմ։ Ես, ով գալիս է դարերի լեռնապարի վրայով, ես, ով ստիպում եմ մարդկանց խորհել, ես, ով ստիպում եմ մարդկանց սթափվել, ես, ով ստիպում եմ մարդկանց լռել, ես, ով ստիպում է հեռանալ, ես, որ ավաղ ստիպված եմ մնալ, մնալ մենակ, մնալ տխուր ու միայնակ գնալ չիմանալ թե ուշ։ Ես կարծեմ ժամանակը ի վերջո հենց այդպեսին միայնակ է մնալու։ Ամբողջությամբ նկարագրեցիք եւ բացահայտեցիք ժամանակը, որովհետև մենք ապրում ենք ժամանակի մեջ, չհասկանալով, որ այո, ժամանակը
Անբացատրելի երևույթ է ու պետք է պարզապես ապրել։ Գիտեք, տեզերքում ժամանակ չգոյություն չունի, ժամանակը մենք ինքներս ենք։ Ասում են, Էյնշտեյնի տեսությունն է ասում ու ես հաճախ մեկ-մեկ երբ որ երազում եմ այդ կախարդական այդ մի բան անգամ անհասկանալի թեմաների շուրջ, ասեք Էյնշտեյնը ասում է, որ մարդը ծլանում է լույսի արագությամբ, ժամանակը կանգ է առնում։ Սա անհավատալի է, բայց մենք ապրում ենք, այո, ասեմ, դեզերքը գնում ենք, հետո հետ գաս ժամանակը այնտեղ դանդաղ կանցնի, այստեղ դու ծեր կլինես արդեն, իսկ մի խոսքով ես կախարդական է, չգիտեմ։ Պետք է պարզապես ապրել ամեն վարքյանը։ Այո, ես հասկացա, որ դու շատ ռոմանտիկ հոգուտեղ երիտասարդ ես, այ ինձ հետաքրքիր է, ունես սիրված հեքիաթների հերոսներ եւ կան այդպիսի հեքիաթներ, որ ժամանակ առ ժամանակ վերընթերցում ես։ Հեքիաթ շատ եմ սիրում Օսկար Վալդին, Օսկար Վալդի հեքիաթները, Սոխախն ու Վարդը հեքիաթը այնտեղ ուսանողի պատմությունն է, ով միջից խաղացել եմ այդ ներկայացման մեջ, ուսանողը երազում է մեկ Վարդ գտնել, ալ կարմիր Վարդ, որտեւ ես սիրելին ասել եմ, որ եթե բերես ինձ մեկ Վարդ, ես քո հետ դուրս կգամ զբոսնելու, եւ նա ողջ այգիները տակն վրա անում եւ այդպես էլ չի գտնում Վարդը, թերևս դա եմ շատ սիրում, դարձել Օսկար Վայլդի ոսկյա երջանիկ արքայազնը, Շիսլիվը պրինց, այդ ստեղծագործությունը շատ սիրում։ Չեմ կարող ասել նմանացնում, եթե որևէ գրական հերոս կա, որ ինչ-որ չափ նմանացնում ինձ, դա Եվգենի Անյեգինն է։ Բայց ես վերջերս մի քիչ կարծիքը սկսում եմ փոխել, համենադեպս սիրելիս ինձ հորդորեց, որ ես իմ կարծիքը փոխեմ, որովհետև Եվգենի Անյեգինը շատ տխուր սիրային վերջ է ունենում, ուստի, բայց ամեն դեպքում, այո, թերևս այս պայդերությամբ Եվգենի Անյեգինն է։ Այս խոսել 7000 տղայի մասին, որը տղայի հետ զրուցել եւ տեսնել նրա սիրահարված աչքերը եւ չխոսել սիրուց, երևի մի քիչ անբնական կլինի։ Անբնական։ Հնարավորինս շրջանցում եմ այդ թեման, որովհետեւ իմ բացասական կողմերից ակնհայտ մեկը, որ ասեմ, հաճախ եթերում սեփական կարծիք եմ արտահայտում, ինչը հաղորդման ֆորմատի մեջ միգուցե կարելի է, բայց ընդհանուր հերոստատեսային պրակտիկա մեջ այդքան ճիշտ բան չի, ես ընդունում եմ, բայց արդեն կերտվել է այդպիսի ֆորմատ ու հերոստատիտողներին կարծես է սկսել է դուր գալ կարծիք արտահայտել այս կամ այն հարցի շուրջ, բայց երբեք չեմ խոսում եւ փորձում խոսապել անձնական կյանքը բարձրացնելուց, որտեղ անձնական կյանքը հենց այդ դրանից դրա անձնական կյանք, որ դա հաշված մարդիկ է։ Չէ, մենք ընդհանրապես սեր հասկացու, այն ինչ է քեզ համար սերը։ Ախ, եթե ես իմանայի, թե ինչ բան է սերը, որովհետև ես կարծում եմ ես կարծում եմ ոչ մեկ չի գիտի ինչ բան է սերը ու ինչի է պատրաստ մարդանոսը։ Ամեն դեպքում այս ամբողջ բնակը, որ կա այստեղ, բոլոր երկերը, բոլոր ամենադեպս իմ ոչ գիտակից կյանքի ամբողջ աշխատանքները, որ կան, ճնշող մեծամասնությունը իմ սիրելին է ուղված, որովհետև ես մենք ընկերություն ենք անում 8 տարի եւ մեր տարիքից ելնելով մի ամբողջ գիտակից կյանք է սա, այսինքն ես ինձ ինչ հիշում եմ, իմ սիրելին ինձ հետ է ու իմ կողքն է, ուստի ամբողջ ստեղծագործությունը դեպի նա է ուղված դրա համար։ Ես ինչպես հասկացա, քո սիրելին օվկիանոսից այն կողմ։ Այո, հաշված օրեր առաջ իր բաժանումը տեղի ունենում, միանում, միացում ամեն անգամ։ Դե ես բարբերաբար փորձում եմ, նա օրեր առաջ վերադարձա, Եվրոպայ ենք մեկնել միասին, բայց շատ շուտով հուսով եմ կամ ինքը վերջնականապես կգա, կամ ես, տեսնենք ինչպես կստացվի, ամեն դեպքում փորձում ենք։ Ասենք Աստված առաջ։ Աստված առաջ։ Ես հասկացա, որ դու շատ հաճախ ես լինում Հայաստանում եւ այնտեղի իրավիճակը տեսնելով, եթե քեզ հնարավորություն տրվեր, ահա, ի՞նչ կփոխեիր Հայաստանում։ Այո։ Սա շատ բարդ, վտանգավոր հարցադրում է, փորձան դիլիկան, հնարավորությունս ֆիզիկատ։ Առաջին ինչ կփոխեիր։ Ինչպեսին կուզենայի տեսնել։ Մեր մտածելակերպը, չգիտեմ, ես կարծում եմ նախ ամբողջ համար մեկ խնդիրը մեր մեջ է, իմ մեջ է, ձեր մեջ է, մեր մեջ է։ Այո։ Ամբողջ խնդիրը մեր ամբողջ տխուր պատմության միակ մեղավորը հայն է։ Այո։ Չի կարելի ասել։ Այո, մեր հարևանները եւ այլն, այս ամբողջը կարելի է ասել, դա փաստ է, բայց
մենք այնքան սխալ ճակատագրական սխալներ ենք թույլ տվել մինչև այսօր, մենք այնտենց բաներ ենք անում, որ կողքից ախր մենք վաղուց պիտի պատմությունից դասեր քաղեինք։ Համենայն դեպս, երբ որ մենք խոսում ենք մեր պատմությունից, նկատել եք, մենք բացի մեծ հայքից ուրիշ բանի մասին չենք խոսում։ Ինձ միշտ է, ես այս վերջերս շատ մեծ կոնֆերանսի եմ մասնակցում Յուտայում, մի հատ այսպես հարցադրում բարձրացրեցի, ասում, տեսնես մեքսիկները, մեքսիկացի ժողովուրդը, Կալիֆոռնիան նահանգին ինքը նայում է որպես մի օր կգա, երբ մենք կվերադարձնենք մեր եռագույնը, չգիտեմ, կծածանվի Գլենդելի սարերում, ինչ-որ այսպես բաներ մտածում են, թե լավ է, որ մենք միշտ նայում ենք պահանջատիրական տեսանկյունից, բայց մենք ապրում ենք մենակ անցյալում, մենակ պերզենտացիան կարողանալով կերտել ներկան, որտեղ երջանկա հիշատակ պերզենտացիանը, որը առաջ կյանքին հրաժեշտ տվեց, ցավոք ես կարծում եմ մեր վերջին արիստոկրատ ներկայացուցիչներից մեկին կորցրեցինք, ասում եթե ուզում ես Թուրքից վրեժխնդիր լինել, Թուրքիայի քթիտակ ստեղծիր ինքնիշխան հզոր կայուն ծաղկուն մի երկիր պետություն, որտեղից մարդիկ չեն հեռանա, այլ ցահակարակը կգան։ Մենք հաճախ բացասական երանգով ենք հրեաներին, եվրեի, չգիտեմ, իզրայելի, այսպես բաներին, միշտ բան, միշտ ուրիշ ձևով ենք նայում, բայց ես կարծում եմ ենք այնքան բան ունենք իրացից սովորել։ Այո, մենք վաղուց պետք է դասեր քաղենք։ Շատ, շատ վաղուց։ Օրինակ վերցնենք։ Շատ, շատ վաղուց։ Ուղղակի ես էլ բացասական օրինակներ կբերեմ, ուղղակի չեմ ուզում իր եթերը, մեր այս գեղեցիկ զրույցը դարձնենք, բայց մենք պատմությունից լուրջ քաղելու բաներ ունենք, մենք ազգովի ձեր-ձեր բռնելու, ինքնամաքրվելու, մեղքերի թողություն հայցելու կարիք ունենք, որտեղ մենք այնքան ինքնազատվելու կարիք ունենք, մեր հոգիներում լույս դնելու կարիք ունենք, միգուցե տարի դարեր 10 դար քիչ չէ, մենք փոքրամասնություն ենք եղել մեր հողի վրա, ճնշված ենք եղել, միգուցե դա է մեր մեջ նստած, որ այո, մենք կարծես թե Ռամիկի հոգեբանությունն ենք ձեռք բերել։ Հենց դա, որ ինչպես են գործերը, ոչինչ, կամաց-կամաց, չէ, եղբայր, լավ են, լավ։ Տեսեք, Ամերիկան ինքը ուժեղների երկիր է։ Ամերիկան տանը չի կարում լուզերներին, ու ոստեղ ամոթ է անգամ ասել, որ գործերը այդքան լավ չի, թե անգամ դու պարտքերի մեջ ես։ Որտեղ անմիջապես տեսնում ես, հարցնում են, how are you, բոլորն իրար ասում են good։ Good, այո։ Ես երբեք չեմ լսել։ Ես մեզ մոտ։ Ոչինչ, դե։ Մանավանդ։ Համաց կամաց, յոլա ենք տանում։ Հա, ինչ որ էսպիսի բաներ, որը ես չեմ։ Պետք է հայկական բառապաշարից։ Որովհետև ինչի են դա ասում, որտեղ ասում հանկարծ վատ կիմանա, կգա ինձ գումար կուսի կամ ինչի իմանա իմ գործերը լավ անցած մի բան։ Այսինքն մենք միշտ բացասական երանգ, չէ՞, եղբայր, ինչի։ Թողի մանան լավ են, ուրախ եղիր, որ ինքը լավ է, մի բանով միգուցե դու իրան կոգնես, ինքը քեզ վաղը։ Չէ, չէ, այս պիտի մաքրվենք։ Ես դուրս եմ ապրել մեծ մասը կյանքից, ես միշտ այս կողքից եմ նայել, այնպես չի, ես ձենս տակտեղից ա դուրս գալի, ինչպես ասում են, քննադատում են։ Չէ, հասկանալի է, որ խնդիրը, եթե ուզում ես մի բան փոխել, պետք է սկսես քեզանից։ Այո, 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 առաջինը մեզնից պիտի, դրա համար ուրիշ բաները կասեմ, չեմ ուզում։ Լավ, այսքանով կանգ առնենք, որովհետև անպայման հաղորդումը պետք է ավարտենք շատ ջերմ եւ լավ նոտաներով, օրինակ լալա ֆա, չէ՞։ Այո, շուտ, շուտ։ Այ մի բան էլ եմ ուզում հարցնեմ։ Շատ հաճախ ասում ենք, «Ահա, եթե իմանայինք, այս բանը ասենց կանեինք, այն բանը ասենց կանեինք»։ Հա, ի՞նչ կուզենայի իմանալ։ Որ բնակավարում։ Ահա, իմանայի։ Հա։ Իմանայի աշխարհում, ի՞նչ։ Ой, սա պրովոկացիոն հարց է։ Ինչ կուզենայի իմանայի։ Ահա, այ ի՞նչ տա քեզ ամենաշատ մտատանջում, որ կուզենայի իմանալ։ Ոչ, չի կարելի ասեմ մտատանջում։ Ой, այնքան բան մի հատ չեմ կարող հարցնել, չեմ կարող։ Պարտադիր չի, որ պատասխանեք։ Մենք զրուց ենք անում։ Ուսե դրա պատասխանը դեռ չի։ Շատ հարցեր կա, օրինակ շատ կցանկանայի իմանալ, այսքան որ մենք պայքարում ենք, ինչի համար։ Ինչի, ինչա լինելու վերջում, կամ շատ Ռուսաստանին են մեղադրում։ Էլի քաղաքական բնակավարի մեջ է, այս առաջին մտահոգությունը սա։ Ռուսաստանը ինչ կլինի, որտեղ ինձ համար Ռուսաստան շատ կարևոր տարածք է, վերջում ես ընդ էմ ծնվել, մեծացել, ինձ շատ արմատներ։ Վերջում կուզեմ հասկանամ, Ռուսաստանը վերջը լավ դեր կխաղա մեզ հայերիս համար, հայ ժողովրդի համար, թե ոչ։ Ամեն դեպս ինչքան էլ հիմա ցեխ են նետում Ռուսաստանի կողմը, Ռուսաստանը եղել է ցավոք
ցավոք թե ի սրտե ի ուրախություն կա Հայաստանի երաշխիքն է այս կամ այն ձևի երաշխիքն է գոյության։ Եվ չէ՞ գերտերություն է։ Հա, ուզենք թե չուզենք։ Հիմա ամեն դեպքում Ուկրաինական, վրացական, մերձբալթյան ցավով չպիտի տարապենք հիմա։ Օքեյ, փոխեք։ Իմեր իրավունքն է, կուզենք փոխենք, կուզենք չենք փոխի, բայց մենք այնքան կարևոր խնդիրներ ունենք։ Այնքան կարևոր, մի հատ պիտի մենք մի հատ մեր կրթության հարցը պիտի լուծենք երկրի։ Նախ պիտի հասկանանք, վերջը մենք ուր ենք գնալու, մենք ազգային գաղափարախոսություն չունենք, բացարձակ չունենք ազգ։ Այդքան հին քաղաքակրթություն ունենք, բայց այսօր ազգային գաղափարախոսություն չունենք։ Մեր տեսեք ինչա կատարվում ամեն օր, մեր երաժշտության բնագավառում։ Տեսել եք մանկական դասագրքերը ինչ բանաստեղծություններ ա գրած թռչունների մասին, խոզուկի մասին։ Մենք ես դեռ շատ երիտասարդ եմ նման հարցերով մտահոգվելու համար, բայց ես արդեն մտահոգվում եմ Ինչի պետք անպայման 50 տարեկան լինես նոր մտահոգվես, դի 10 տարիքից մտահոգվել։ Այո, դրա համար ես առումով այդքան լավատես չեմ։ Բայց ընդհանուր առմամբ։ Ընդհանուր առմամբ ուզում եմ հավատամ, որ պայծառ օրերը արջևում են։ Ես տեսնում եմ ինչա կատարվում 4 կոմը ու մենք բաժանված ենք, լավը կա, վատը կա, զուգահեռականներով գնում են, ուզում եմ հավատամ, որ այս լավը կհաղթի ու ես հուսով եմ, որ ես այդ լավի մեջ եմ։ Ամեն դեպքում այսօր կա մի երիտասարդության սերուցք, որ իր ասելիքը ունի, որ իր անելիքը գիտի, չէ՞։ Այո, անշուշտ, անպայման։ Եվ կարծում եմ, որ պետք է անպայման ես ընկերներ ունեմ, ունենց հրաշալի հրաշք ընկերներ ունեմ, որ ասում եմ, որ ես էլ միշտ տեսնելուց մեծապարտություն եմ ապրում։ Ես կարծում եմ, հա, պիտի մուտք գործեն բնագավառները, ուղղակի հիմա բռնած են, փակած են դռները, կողպած են։ Ոչինչ, բացելու են, անպայման բացելու են։ Գիտեք ինչ, ամեն դեպքում պատմությունը տենց չի, որ միայն մարդիկ են կերտում, պատմությունը ազգովի են կերտում, ժողովուրդն է կերտում։ Այո, անշուշտ, անշուշտ։ Ես հուսով եմ, որ մենք դեռ մեր լուսավոր աճերը պետք է կերտենք, ես հավատում եմ դրան անպայման ու միայն լուսավոր ապագա է սպասվում, պարզապես մենք պետք է իրոք գիտակցենք ազգովի, որ մենք գնում ենք այս ուղությամբ, որովհետև հիմա մենք այս ուղությամբ գնում, մյուս ուղությամբ գնում, մյուս ասում չէ, այնտեղ լավ է։ Հիմա մենք այս խաչմերուկում ենք գտնվում ու ես մի հատ համեմատակա ունեմ, ասեմ, մեզ պետք է ոստիկան, ով ճանապարհը ցույց տա, ու այդ ցավոք սրտի այդ ոստիկանը ռուսա։ Ռուսա։ Ու երբեմն ասում են ավելավ ամերիկացիներ, իսկ ով ասեց։ Իսկ ով ասեց, որ ավելավա։ Հիմա եվրոպական արժեքներից են հաճախ խոսում, կրթական համակարգը, իմ կարծիքով, քանի որ ես ուժած կողմ եմ, ես այդ մի տարիքը ընկա ավարտելու, որ մի տարի ավել սովորեցինք եւ այլն, Բոլոնիայի գործընթացը որթեգրեցին, ով ասեց, որ դա ավելի լավ է, քան օրինակ։ Կամ ի՞նչ գիտեին, որ դա ավելի լավ է։ Ամեն դեպքում մեր հարևանները 70 տարի ռուսներն են եղել, այսինքն մենք նրանց մշակույթի եւ կրթության մեջ այնքան խորա։ Ինչ որ մեկը կասկածում էր սովետական ժամանակաշրջան գիտությանը, մեր ծնողների կրթությանը կամ եւ ասեմ, որ ամեն դեպքում սովետական կրթությունը, դպրոցը շատ ավելի ուժեղ, հաստատուն եւ ճիշտ դպրոց էր։ Ես չեմ ապրել այդ ժամանակում, չգիտեմ, բայց ինչ որ ես լսել եմ, ամենադեպս այն գիտական պրոգրեսը, որ այդ ժամանակաշրջանում ապրել են, դա կրթված հասարակության մասին է խոսում միայն։ Այո, կրթված հասարակություն է եղել։ Այո։ Դե ես մենք ուղղակի շատ ենք սիրում, բայց այնտեղ ցես բան կարեք սա վերցնենք, բայց եկեք մի հատ եղբայր, եկեք մի հատ սպասենք, մի հատ փորձենք։ Տեսնենք, միգուցե դա վատ է։ Հետո գիտեք, բոլորի լավը չի, որ կարա քեզ լավ։ Եվ վերջի վերջում մենք արդյոք մենք, տեսեք, մենք հաճախ օրենքներից ենք խոսում, կարգականից ենք խոսում։ Ես կարծում եմ, մենք գենետիկորեն պատրաստ չենք կարգ ու կանոնի մեջ ապրել։ Մենք սովոր ենք Ժվանյանսկին մի շատ լավ խոսք ասում, մենք սովոր ենք խախտել։ Մենք մեր գենի մեջ ա դա նստած։ Այո։ Մենք խախտող, մենք խախտող ազգ ենք։ Խախտող ենք, մենք սիրում ենք։ Մենք ամեն դեպքում, ահա, տես ոնց կարանք անենք այս մի բանը, այսօր ցած մի բան։ Կա ինքնագիտակցաբար մենք դա մտածում ենք դրա մասին։ Խոսքս հանցագործության մասին չէ, պարզապես մենք ամենափոքր էլեմենտները, փոքր են էլեմենտները, բայ ոստիկան չկա, եթե փողոցը անցնենք։ Եղբայր, կարևոր չի, որ ոստիկան չկա։ Դու քեզ ես մտանգում։ Դրա համար մենք ինքներս մեզանից պետք է սկսենք։ Այո, այո։ Դրա համար եթե ասում, մենք ինքներս պետք է ինքնամաքրվենք բոլոր առումներով։ Համաձայն եմ։ Լավ, քանի որ շատ հետաքրքիր եւ հաճելի զրույց է, սա անվերջ կարելի է տևի, բայց քանի որ մեր եթերաժամը ունի իր ժամանակը, իմ վերջին հարցը, դու
նկարում ես բարերով, այո, եւ երաժշտությամբ, այ եթե դու քեզ նկարելու պետքություն ունենաս կամ ինչպես կնկարես քեզ։ Ես եթե խոսքը գնում եմ նկարելու, մանավանդ որ ձեր կողքին եմ նստած ձեր նկարների շուրջ։ Այսպիսին է, ինքդ քեզ ներկայացնելու, ինչպիսին է Ռաֆայելը։ Ինչպիսին է Ռաֆայելը։ Ես կարծում եմ երաշխիքը է հաստատ շատ նաիվ է։ Որսե նաիվնի։ Միամիտ։ Միամիտ։ Չէ, միամիտ չի։ Միամիտ չի։ Երբեմն կարող է իրավիճակներում հայտնվի, որ բայց ամեն դեպքում ուզում է նորը փորձի միշտ։ Ահա։ Երբեմն կոնսերվատիվ է չափազանց, բայց բայց նաև արկածախնդիր։ Մի ժամանակ արկածախնդիր, այո։ Ինչը կարծում եմ բնորոշը իմ տարիքին։ Ես կարծում եմ սա տարիքի ավելի շատ գործոնն է, ոչ թե այ եթե ես լինեի 70 տարեկան, տարիքի կապ չունի արտակախնդրության։ Բայց քանի որ այս տարիքում նկարագրեմ, ինձ թվում է իմ ընկերները, իմ մտերիմները կնկարագրեն ինձ ավելի լավ, քան թե ես ինքս։ Ես պարզապես փորձում եմ ապրել հնարավորինս գեղեցիկ, հնարավորինս ազատ, ինչը շատ բարդ է մեր օրերում, թեպետ թվում է, թե պետք է ամենաազատը լինենք, չէ՞, բայց հիմա ամենակաշկանդված եւ ամենակապկպվածն ենք, այս համացանց, այս Facebook-ը մեզնից տանում է ամեն օրն ու վարքյանը։ Փորձում եմ ապրել ամեն օրով, տեսնել ուր կտանի ինձ ճակատագիրը։ Մի հատ վերջի ստեղծագործություններից մեկի մեջ չկա։ Կարող ես կարդալ եւ չէ, կարդալ, բավական երկար է, այնտեղ ասում եմ՝ «Ուտար ինձ էլ ճակատագիր, պաշտպան ու պահապան եղիր»։ Տես այստեղ եմ ես կանգնած օտարության կրծքին փարված։ Ու թող տանի ինձ ճակատագիրը, տեսնենք թե ուր ես համեստ արահետով քայլում եմ։ Մեր դիմանկարի հերոսը ամուր կանգնած է հողին, իր գործերով եւ իր ասելիքով։ Նրա պրոֆեսիոնալիզմը հաճելի է եւ աչքի եւ ականջի համար։ Նա այն առաջ շարժվող երիտասարդներից է, որը երբեք չի բավարարվում ձեռք բերածով։ Նա միշտ առաջ է շարժվում եւ իր ստեղծագործական մտքով եւ կատարողականությամբ։ Այս երիտասարդի մեջ թաքնված է նուրբ հոգի, եւ նա կյանքը տեսնում է այն գույներով, որը երևում է նրա պոեզիայում եւ երաժշտական ստեղծագործություններում։ Ցանկանք նրան լուսավոր եւ պայծառ ապագա։